Մոլորիտ, որ եկել եք իմ գրքի հետ ծանոթանալու։ Այո, թեման չափից դուրս ծանրանույն է։ Ստեղծման պրոցեսը ևս եղել է նույնքան ծանրանույն։ Բայց այս ծանրանույն ասելիքի հետ մեկտեղ ժողովածուն ունի շատ կարևոր խորհուրդ։ Մենք իրավունք չունենք տանուլ տալ այն կյանքը, որը մեզ տրվեց չապրած կյանքերի գնով։ Ինձ հաճախ են հարցնում, ինչու և ինչպես մի անգամից ծնվեց Վերնագիրը։ Այո, դա այդպես էլ եղել է։ Առհասարակ իմ ստեղծագործություններում Վերնագիրը միշտ ամենավերջում եմ դնում, կան ստեղծագործություններ, որ նույնիսկ չեմ էլ վերնագրել, բայց մարդը և մարդը ժողովածուի Վերնագիրը առաջինն էր, որ ծնվեց այս ժողովածուի համար։ Ինչու մարդը։ Որովհետև մարդկային բեհագույն հատկանիշների կրողը կարող էր միայն ընտանիք, տուն, երեխա, նոր ամուսնացած, սիրած աղջիկ, ամեն ինչ թողնել մի կողմ և գնալ հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի, հանուն զավակների, մեզ տրված մի բուր հողը պաշտպանելու համար։ Այս ժողովածուի մեջ կան նաև հերոսներ, որոնք առողջական խնդիրներից ելնելով ազատված են եղել պատերազմից։ Բայց նրանք առաջինն են եղել, որ մղվել են կրակի թեժ պայքարի մեջ և անմահացել։ Ունենք հերոսներ, որոնք հայ չեն, ազգությամբ եզդի են։ Եվ նրանք ևս լինելով ժամկետային զինծառայող կյանքի ամենավերջին արյունը անգամ չեն խնայել հանուն այսօրվա, հանուն մեզ, հանուն ձեզ։ Ինձ հաճախ են հարցնում, ինչպես ծնվեց այս ժողովածուն ստեղծելու գաղափարը։ Մի քանի հարցազրույցներում նշել եմ, այժմ էլ սիրով կներկայացնեմ։ Պատերազմի թեժ օրերին աշխատում էի կայքերից մեկում որպես լրագրող։ Եվ իմ խնդիրն էր պատրաստել հոդվածներ այն հերոսների մասին, ովքեր նահատակվեցին։ Եվ իհարկե հասկանում էի, որ այս օրհասական պահերին այդ հոդվածները մեզ դիտելույթյուն են գրավում, բայց գալու է պահը, որ նրանք մոռացվելու են։ Եվ ահա հենց այդ պահին էլ իմ մեջ միտք քղացավ ստեղծել այնպիսի ժողովածու, որը երկար կապրի, որը երկար կապրեցնենք։ Շատ տրվող հարցերից մեկն էլ այն է, թե ինչպես եմ հորինել այսքան պատմություններ։ Պատասխանեմ, ես ոչ մի պատմություն չեմ հորինել։ Պատմություններից յուրաքանչյուրը կարդացել եմ զոհված տղաների աչքերում։ Կարդացել եմ զոհված մայրերի արցունքների հեղեղում։ Կարդացել եմ հոր կարոտի, քրոջ անվերջը սպասման ու սիրած աղջկա սարած շուրթերին։ Այս ժողովածուն իմ կյանքում շատ կարևոր ու շատ ծանրագույն փուլ դարձավ։ Մի փոքր պատմեմ այն ընթացքի մասին, թե ինչպես էին գրվում պատմությունները։ Առաջին հերթին ուսումնասիրում էի համացանցում առկա ամբողջ տեղեկատվությունը, ապա կապ հաստատում ծնողների հետ։ Ծնողների միջոցով կապ հաստատում նաև զոհված զինծառայողի հետ սերտ առնչություն ունեցող մյուս անձանց հետ։ Եվ մեկ հերոսի մասին գրելու համար ինձ հաճախ անհրաժեշտ էր լինում լսել 7-10 վկայություններ, բայց խնդիրը հետևյալն էր։ Այն ժողովածույում տեղ գտած պատմվածքները պետք է ունենային հոդվածի ճշգրտություն և դրա հետ մեկտեղ ունենային պատմվածքին բնորոշ ձևաչափը, ունենային սկիզբ, կառուցվածք, վերջաբան։ Չգիտեմ, որքանով են հուզիչ և համոզիչ ստացվել իմ տողերը, բայց վստահ եմ, որ այս գիրքը դառնալու է շատ սպասված ու սիրելի։ Մի քանի խոսքերը մեջ բերեմ իմ ու ծնողների ունեցած խոսակցություններից։ Երբ գրում էի հերոսներից Արտաշես Մարտիրոսյանի մասին և երբ պատմվածքը ներկայացրեցի ծնողին, տիկին հարուսը շատ էր զարմացել,
Ասում էր Սոնա ջան, դու ո՞նց ես կարողացել հասկանալ այն խոսքերը, որով ես խոսում եմ, որով ես դիմում եմ իմ տղայի ծնողներից մեկը։ Ասաց Սոնա ջան, ես քո գրվածքներում տեսա իմ տղային։ Մի ծնող էլ ասաց, դու իսկապես կարողացել ես կենթանացնել իմ տղային, և ես ամեն անգամ իրեն նվիրված այս պատմվածքը կարդալով հիշելու եմ իրեն։ Իմ նպատակը ես համարում եմ կատարված։ Այո, իմ նպատակը եղել է զինվորներին, մեր զոհված տղաներին ապրեցնելը։ Իսկ թե գիրքը որքանով կսիրվի, իսկ թե գիրքը որքանով սպասված կդառնա, դա արդեն կախված է մեզանից յուրաքանչյուրից։ Մենք որքան գիրքը տարածենք, որքան լուսաբանենք, այդքանով էլ օրինակ կհանդիսանանք մյուս ստեղծագործողների համար, որպեսի մեր հերոսների ապրեցնեն միշտ, ապրեցնեն հավերժ, որովհետև եթե ես այստեղ կանգնած եմ, դուք նստած եք այստեղ, այս ամեն ինչը գին ունի, և այդ գինը չապրված կյանքի արժեք ունի։ Ես երբեք այսքան ծանր ստեղծագործական փուլում չեմ գտնվել։ Ստեղծագործությունների մեծ մասը ծնվել է հենց հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, երբ թեժ կրիկներում ամեն օր համացանցը բերում էր նոր զոհերի անուններ։ Մենք միայն երեք բառ էինք կարդում՝ անուն, ազգանուն, հայրանուն, բայց քանի ընտանիքի ջահեր այլևս չեն վառվում, քանի հայրեր այսօր քայլում են մեջքը կոտրած, քանի մայրերի արցունք չի ցամաքում, քանի քույրերը սպասում են հավերժ, քանի կանենք, քանի երեխաներ, քանի սիրած աղջիկ մնացին պատու, հայացքը պատուհանից կախ։ Շատ ասելիք ունեմ, բայց 111 էջ խոսել եմ, դրա համար այսօր կփորձեմ մի փոքր ավելի հագիրջ գտնվել, իսկ եթե վերջում կունենաք հարցեր, մենք ժամանակ կունենանք մոտենալու, զրուցելու, շփվելու։ Եվս մեր բան կցանկանայի ասել, որ եղել են դեպքեր, երբ նույն օրվա մեջ եղել եմ և որդեգորույս մայր, եղել եմ և սպասող քույր, եղել եմ և հայր, եղել եմ և սիրած աղջիկ, որովհետև այդ ամեն ինչը ես ապրեցրել եմ իմ մեջ, որպեսի կարողանամ ընթերցողից ներկայացնել հնարավորինս հավաստի, հնարավորինս համոզիչ և հնարավորինս գեղեցիկ պատմություն, որովհետև ես լինելով բանասեր ոչ միայն կարևորում եմ ասելիքի բովանդակությունը, այլ նաև ձևաչափը, բովանդակությունը պետք է մատուցել ընթերցանության համար հաճելի, որը գեղեցիկ կլինի թե աչքի, թե սրտի համար։ Եվ ևս մեկ հայտարարություն ունեմ անելու, մարդը և մարդը ժողովածուն ունենալու է շարունակություն։ Այս ընթացքում ինձ շատ հաճախ են դիմել մարդիկ, ովքեր ասում էին, արդյոք հնարավոր չէ իմ տղային էլ ներգրավել, և ամեն անգամ մերժելիս անասելի ցավում էր հոգիս, և ես որոշեցի, որ գիրքը կունենա նաև շարունակություն, և իմ հնարավորությունների ստեղծագործական ջղի սահմանները կփորձեմ անմահացնել ևս մի քանի տասնյակ հերոսների։ Բայց մարդը և մարդը երկու ժողովածում նվիրված է լինելու այն հերոսներին, ովքեր բախտավոր գտնվեցին և վերադարձան, այն հերոսներին, ովքեր այսօր ապրելու են իսատված, ապրելու են պարտության բերոսերին, բայց այստեղ ստոպ, հայ զինվորը չի պարտվել, այդ մենք ենք պարտվել նրանց, հայ զինվորը հաղթել է, հայ զինվորը կռվել է հաղթելով, իսկ մեր տղաները երկինք են բարձրացել հանուն հաղթանակի։ Մարդը և մարդը երկու ժողովածուն նվիրված կլինի արդեն վերադարձած տղաներին, որովհետև այն ինչ կատարվում է պատերազմից հետո, կարծում եմ ևս ունի լուսաբանման կարիք։ Իսկ արդեն մարդը և մարդը երեք ժողովածուն նվիրված կլինի մեր այն նահատակներին, այն մարդիրոսված հերոսներին, որոնց կյանքի, որոնց այրյան գնով ապրում ենք այսօր մենք։ Շնորհակալ եմ։ Ապրեք։